Բարևձեզ, դուք դիտում եք ցայք հեռուստաընկերություն, ԱԳԱԹ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող ես կարող եմ կոտրել կարծրատիպեր իմ համայնքում ծրագրի շրջանակներում հերթական թողարկումն է։ Եվ այսպես իմ հյուրն այսօր տաղավարում Եկատերինե Ծխվարիաշվիլին է Վրաստանից, հաշմանդամություն ունեցող կանանց, ազգային ցանցի երիտասարդ կանանց առաջնորդ։ Բարևձեզ, բարի գալուստ Հայաստան և նաև մեր տաղավար եք։ Բարևձեզ, ուրախ եմ Հայաստանում գտնվելու համար։ Թույլ տվեք հենց ձեզ այնպես դիմել, ինչպես երևի թե ձեր ընկերները եկա, դուք նաև նշեցիք սկզբում մեր զրույցին, որ այդպես ձեզ հարմար է և սիրում եք նաև։ Անշուշտ։ Եկա, նախ պիտի խնդրեմ մի փոքր պատմեք ձեր մասին և այն հաջողությունները, որոնք դուք հասցրել եք գրանցել ձեր կյանքում, որտեղից են սկսվել, որովհետև վստահ եմ, որ մի կարևոր կետից անպայման մի փոփոխությունից սկսվում են։ Խնդրեմ։ Մի քիչ կպատմեմ իմ անցյալից։ Ես ծնվել եմ Սագարեջոյի շրջանի Պատաստեորի գյուղում։ Խնդիրս առաջացել է ծննդաբերական վնասվածքի հետևանքով։ Մանկուց եղել եմ շատ ակտիվ։ Իմ շրջապատի ընտանիքի ուշադրության ջերմության շնորհիվ ես մշտապես եղել եմ ակտիվ երեխա։ Հետաքրքիր է, թե այդ մանկության տարիներին և հետո արդեն երբ պիտի սկսեր ուսանողական գործունեություն, աշխատանքային գործունեություն, այդ շրջանում որքանով է ձեզ խանգարել այն հանգամանքը, որ դուք հաշմանդամություն ունեք և ում օգնություն է և ում կամքն է, որ ձեզ դարձրել է այն, ինչ կա այսօր, որովհետև ինչպես ես հաղորդման սկզբում նշեցի, դուք մեծ կազմակերպության ներկայացուցիչ եք։ Քանի որ ծնվել եմ փոքր գյուղում, այնտեղ բոլորը ճանաչում էին ինձ, ծնողներս հոգատար էին իմ նկատմամբ։ Շրջապատի ջերմությունը չէր պակասում, ես ինձ երջանիկ էի զգում, սակայն երբ հայտնվում էի իմ շրջապատից դուրս, այնտեղ շատերն ինձ փաղաքշում էին և կարծես թե խղճում էին, բայց հիմնականում ես ինձ երջանիկ եմ զգացել, քանի որ եղել եմ շատ պատրաստված երեխա և ակտիվորեն մասնակցել եմ թե ֆիզկուլտուրայի դասաժամերին, թե բոլոր միջոցառումներին։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ գյուղում կարծրատիպային մոտեցում չի եղել, չնայած փոքր գյուղ է եղել, պատկերացումները վստահ եմ փոքր ավելի այսպես այլ, բայց միևնույն ժամանակ գյուղում դուք զգացել եք ձեզ հանգիստ, որովհետև ոչ ոք չի թիրախավորել, այսինքն ոչ ոք չի կենտրոնացել ձեր հաշմանդամության վրա։ Դա այդպես է, իրոք, իմ շրջապատում մարդիկ ինձ հաղորդել են ջերմություն և սեր, բայց այս հարցն ունի նաև երկրորդ կողմ։ Ես պետք է ինձ ընդունեմ այնպիսին, ինչպիսին կամ։ Երբ ես հայտնվում էի անծանոթ և նոր միջավայրում, ինձ համար փոքր խնդիրներ էին առաջանում, որովհետև ես ուզում էի առանձնանալ և մնալ միայնակ իմ դժվարությունների հետ։ Երբ վերլուծության ենթարկեցի այս ամենը, մտածեցի, որ ես պետք է փոխեմ իմ տեսակետը և ապրեմ այնպես, որպեսզի կարողանամ իմ բոլոր գունավոր երազները իրականություն դարձնել։ Քանի որ դպրոցում շատ ակտիվ էի, լավ էի սովորում և առաջ Չատար էի դասարանում, ընկերներից հետ ամենաջերմ հարաբերությունների մեջ էի, ակտիվություն էի ցուցաբերում, նրանք աշխատում էին ինձ մշտապես ընդգրկել բազմաթիվ կրթական ծրագրերի մեջ, դրանցից էր նաև մեր անգլերեն լեզվի ուսուցչուհու կողմից առաջարկած և ծանոթացրած ծրագիրը, որը բավականին հեռանկարային և արդյունավետ կյանքի փորձ հանդիսացավ ինձ համար հետագայում։ Ես տեղեկացա և հնարավորություն ունեցա մասնակցելու իմ ուսուցչուհու առաջարկած Flex ծրագրին, որը հիմնվել է 1992 թվականին։ Ապագա առաջնորդների փոխանակման Flex ծրագիրը հովանավորվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության կողմից և հնարավորություն է տալիս ավարտական դասարանում սովորող աշակերտներին սովորելու Միացյալ Նահանգների որևէ ավագ դպրոցում։ Եթե կարողանայի հաղթել այդ մրցույթում, ես հնարավորություն կստանայի ուսումս շարունակելու Միացյալ Նահանգներում։ Սա ինձ համար մեծ հնարավորություն էր ընձեռնում, քանի որ ես ավարտական դասարանում է և այլ հնարավորություններ չունեի։ Ես հաղթեցի այդ մրցույթում, որի շնորհիվ հայտնվեցի Միացյալ Նահանգներում, հնարավորություն ունեցա այնտեղ սովորելու և դառնալու Flex ծրագրի լավագույն շրջանավարտներից մեկը։ Իմ ընտանիքն ինձ բոլոր հարցերում աջակցել է, այս հարցում նույնպես։ Ես ծանոթացա աղջիկների երիտասարդների հետ, ովքեր հաղթահարել էին այդ մրցակցային դժվարությունը և միասին հայտնվեցինք Միացյալ Նահանգներում։ Դա իմ վերջին հնարավորությունն էր, քանի որ ես ավարտական դասարանում էի։ Այսինքն ես ճիշտ հասկացա, եկա, որ դուք առաջին փոքրիկ, եթե կարելի փոքրիկ ասել, հաղթանակը ապրեցիք հենց այդ ժամանակ և սա ձեզ համար առաջին հերթին նշաձող էր, որ դուք կարող եք, չնայած նախքան այդ գուցե վստահ չէիք, որ կստացվի։ Իրոք, դա իմ առաջին հաղթանակն էր, որը նաև պարտավորեցնող էր, քանի որ ես պետք է կարողանայի ապացուցել իմ ընտանիքին, իմ շրջապատին և ընդհանրապես բոլորին, որ կարող եմ հետագա դժվարությունները ևս հաղթահարել։ Ընտանիքին, շրջապատին և նաև ինքներդ ձեզ, որ շատ կարևոր է, կարողացեք ապացուցել հասակ այդ կարևոր կետին։
Ինչպես նշեցի, դա իրոք իմ առաջին մեծ հաղթանակն էր, որի համար շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքերից աջակցեցին, և ես հետագայում պետք է ապացուցեի նաև, որ կարող եմ հաղթահարել նաև առաջիկայում սպասվող դժվարությունները։ Ճիշտ է, ընտանիքս կանգնած էր իմ թիկունքում, բայց բոլոր դեպքերում ամբողջ ծանրությունն ու պատասխանատվությունը հայտնվեց իմ ուսերին։ Ես շատ ուրախ եմ եւ շատ լավ է, որ ձեր ընտանիքը եւ այն միջավայրը, որում դուք գտնվել եք, եղել է ձեր կողքին եւ կարծրատիպային չի մոտեցել եւ որ ամենակարևորն է հավատացել է։ Բայց կուզեմ խոսենք նաեւ վրաց հասարակության մասին, առհասարակ միջավայրի մասին։ Որքանով կա կարծրատիպային մոտեցում հաշմանդամություն ունեցող կնոջ նկատմամբ եւ կինը հատուկ եմ շեշտում, որովհետեւ այստեղ երկու խնդիր ունենք լուծելու։ Կարծրատիպ էր, ինչ խոսք կային, բայց քանի որ ես նպատակասլաց մարդ եմ եւ պատասխանատու եմ իմ բոլոր քայլերի համար եւ բացի դրանից հասարակությունը եւս իր ձեռքն է մեկնել օգնության տեսքով, ես կարողացա հաղթահարել իմ առջև ծառացած դժվարությունները։ Բոլորն ուրախ էին իմ հաջողություններով, որ ես նպատակասլաց եմ եւ կամքով ուժեղ։ Հասարակությունն ինձ նայում էր որպես ուսման մեջ մեծ հաջողություններ ունեցող եւ աշխատասեր անձի։ Ամբողջ գյուղներ դուրս եկել ինձ ճանապարհելու եւ հավատացած էին, որ ես հաղթանակով հետ կվերադառնամ հայրենի գյուղ։ Վերադարձակ, ինչ մոտեցումներ, ինչ պատկերացումներ, ինչ փոփոխություններ բերեցիք, որովհետև վստահ եմ ձեր գնալը եւ հետ գալը ձեզ մոտ նույնիսկ ինչ-որ բան փոխել է։ Այնուամենայնիվ դուք առաջին հերթին հավատացել եք ձեզ ավելի շատ, քան գնալուց առաջ։ Մինչ այդ հարցին պատասխանելը ես կպատմեմ ձեզ, թե ինչպիսին էր իմ կյանքը Միացյալ Նահանգներում եւ ուսման ընթացքում։ Երբ հայտնվեցի Ամերիկայում, անցանք մեկ շաբաթյա ինչպես գործնական, այնպես էլ տեսական փորձություն։ Երբ հայտնվեցի Ամերիկայում Միացյալ Նահանգներում եւ ճանոթացա այն երիտասարդների հետ, ովքեր ունեին նմանատիպ խնդիրներ, հանգեցի այն եզրակացությանը, որ ամեն ինչ հաղթահարելի է, եթե կա ներքին ուղում եւ ցանկություն։ Մենք միշտ զոր ենք, քանի որ կարող ենք դիմակայել բոլոր դժվարություններին։ Երբ շփվեցի իմ նոր ընկերների հետ, համոզվեցի, որ բավականին հզոր ուժ ենք եւ կարող ենք հաղթահարել ոչ միայն դժվարությունները, այլև լինել առաջատար կարծրատիպերին ուշադրություն չդարձնել եւ մեր լուման ներդնել այս գործում։ Արդեն ավելի համոզված էի, որ ես կարող եմ հաղթահարել ցանկացած դժվարություն եւ իմ նորամուծությունները ներդնել այս հարցում։ Ինչ խոսք, դժվարություններ լինելու էին, բայց քանի որ ես ունեի կոնկրետ նպատակներ եւ մեծ ցանկություն, իմ ներքին հնարավորությունների շնորհիվ կարողացա հաղթահարել այդ ամենը եւ հայտնվել այնտեղ, որտեղ հիմա ես գտնվում եմ։ Երբ ես ապրում եմ Միացյալ Նահանգներում, հանգրվանեցի հյուրընկալ մի ընտանիքում, որից ստացա իմ ընտանիքի ջերմությունը, աջակցությունը։ Ես ձեռք բերեցի հմտություններ, ուրախ էի, որ կարողանում էի այդ մարդկանց շնորհիվ նաև հաղթահարել տարբեր դժվարություններ։ Ամբողջ ուսումնառության ընթացքում ես ապրում էի նրանց հետ, վայելում էի ուրախ եւ երջանիկ օրեր եւ լիովին փոխված վերադարձը հայրենիք։ Ինձ համար սկսվեց նոր հնարավորություններով ու փորձով լի կյանք։ Եկա, ձեր խոսքի սկզբում դուք շատ դրական բաների մասին խոսեցիք, ընտանիք, միջավայր, որ ձեզ լավ են ընդունել, կարծրատիպային մոտեցում գրեթե չի եղել։ Այնուամենայնիվ գնացել եք նահանգներ եւ այնտեղ եւս որովե բարդության, որպես այդպեսին չեք բախվել, որովհետեւ գուցե այնտեղ էլ պատկերացումները լիովին այլ էին, քան Վրաստանում առհասարակ։ Բայց կուզեմ այնուամենայնիվ մեր հաղորդման մեջ անպայման առանձնացնեք, թե ինչպիսի կարծրատիպեր կան Վրաստանում։ Գուցե դուք չեք բախվել, գուցե քիչ եք բախվել, գուցե դուք կարողացել եք պահպանել ձեր իրավունքները, բայց առհասարակ հաշմանդամություն ունեցող կանայք։ Ինչ խնդիրներ ունեն Վրաստանում եւ ինչը դուք այնտեղ կփոխեիք։ Որոշ հարցերում փոփոխություններ, առաջխաղացումներ կան, բայց քանի որ հարցը բավականին բարդ է, նաև կան խնդիրներ, որոնք առաջիկայում պետք է հաղթահարվեն։ Կարծրատիպեր ունեցող հասարակությունը շատ դանդաղորեն է փոխում իր կարծիքը հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ։ Խնդիրը հիմնականում հաղթահարված է, բայց կան նաև դժվարություններ, ինչպես կենցաղային, այնպես էլ տարբեր հարցերում, հասարակության հետ շփվելու ընթացքում։ Այս հարցերն առաջիկայում կունենան իրենց լուծումները, բայց հնդածս կարող եմ ասել, որ շփումների շնորհիվ կարելի է հասնել դրական արդյունքի։ Ինչ խոսք, դժվարությունների հանդիպել եմ, սակայն իմ ներքին բնածն ինձ հուշում էր, որ ես կարող եմ այդ ամենը հաղթահարել, թե ընտանիքի, թե շրջապատի աջակցությունն ինձ օգնեց այդ հարցում։ Իմ պարագայում նման դեպք չեմ արձանագրել, բայց իմ
շրջապատում եղել են մարդիկ, ովքեր ունեցել են խնդիրներ, քանի որ այնտեղ կային կրկնուսույցների հետ կապված հարցեր, այլ հարցեր, որոնք հաղթահարելու համար հարկավոր էր կոնկրետ միջոցներ։ Խնդիրներն ինչ խոսք կան, իմ շրջապատում կան մարդիկ, ովքեր հանդիպել են դժվարությունների։ Դպրոցն ավարտելուց հետո նրանք հնարավորություն չեն ունեցել բարձրագույն ուսումնական հաստատությունում շարունակելու իրենց կրթությունը։ Դա կապված է եղել նաև նյութական խնդիրների, ինչպես նաև իրենց կարգավիճակի հետ։ Խոսենք ընտանիքի մասին։ Դժվարություններ եղան ընտանիք կազմելիս, ոնց եղավ այդ պահը, և արդյոք այս ամեն ինչ հետ մեկտեղ հաշմանդամություն ունենալը ոնց է հաղթարում։ Ձեզ տեխնիկապես դժվար է, թե այնուամենայնիվ, թե ընտանիքում, և թե հասարակություն, ինչպես նշեցիք, ընդունել է, և այստեղ որևէ ինտեգրման խնդիր չկա։ Մեկ տարի առաջ ամուսնացել եմ իմ համադասարանցու հետ։ Շատ սիրում ենք իրար, գեղեցիկ ընտանիք ենք կազմել։ Նրա ընտանիքի անդամները նույնպես ինձ ընդունել են այնպիսին, ինչպիսին ես կամ։ Մենք պատրաստվում ենք առաջիկայում ևս միասին գրանցել մեր հաջողությունները բոլոր բնագավառներում։ Իմ ակտիվ գործունեության հետ կապված ես երախտապարտ եմ իմ նոր ընտանիքի անդամներին, ովքեր ոչ միայն հանդուրժում են, այլև աջակցում են ինձ բոլոր հարցերում։ Թե ամուսինս, թե ընտանիքիս մյուս անդամները շատ ուրախ են, որ ես ընդհանրապես ուշադրություն չեմ դարձնում իմ խնդրին։ Իմ ապագայում նման խնդրի հետ չեմ առնչվել, քանի որ իմ ընտանիքը բոլոր հարցերում ինտեգրված էր, բոլոր հարցերում ինձ աջակցում էր, բայց իմ շրջապատում կար մի ընտանիք, որի տղան ամուսնացավ հաշմանդամություն ունեցող աղջիկա հետ։ Սկսեցին տարաձայնություններ այդ ընտանիքում, առաջացան խնդիրներ, թե ինչու է իրենց երիտասարդ ընտրել ֆիզիկական խնդիր ունեցող աղջիկա։ Եվ ամփոփելով մեր զրույցը, մի այսպիսի հարց է կա. Ինչ կոչ խոսք ունեք այն բոլոր կանանց, որոնք ունեն հաշմանդամություն։ Տեր լինել իրենց իրավունքներին, ավելի շատ պայքարել, ավելի շատ խոսել սեփական իրավունքների մասին, լինել ավելի ինքնուրույն, ինչ կասեք, խնդրեմ։ Ժամանակը ինչ խոսք, դրական փոփոխություններ է կատարել, և մենք հիմա կարող ենք ասել, որ առաջիկայում ևս մեզ սպասում է բավականին փոփոխություններ և անակնկալներ։ Իմ հորդորն է բոլորին չվախենալ դժվարություններից, օգտագործել ձեր ունեցած բոլոր ուժերը և պայքարել կյանքում արևի տակ արժանի տեղ զբաղեցնելու համար։ Արդյոք Վրաստանի բոլոր համայնքներում կա հաշմանդամություն ունեցող անձանց բարձր աջակցություն։ Այս հարցը բավականին բարդ է, և ոչ բոլոր տեղերում է այն լուծված, բարդությունները շատ են։ Որքանով է կարևոր զարգացած երկրների հետ փորձի փոխանակումը, արդյոք այն կիրառելի է նաև մեր երկրում։ Մենք ունենք կապեր տարբեր երկրների, ինչպես նաև Հայաստանի հետ։ Իրականացնում ենք ինչպես ընդհանուր, այնպես էլ փորձի փոխանակման ծրագրեր Միացյալ Նահանգների, Եվրոպայի և մյուս երկրների հետ։ Սակայն առաջնահերթ ենք համարում մեր հարևան երկրների հետ տարբեր ծրագրերով համագործակցությունը։ Կպատմեք այն ծրագրերի մասին, որոնք իրականացվում են Վրաստանում հաշմանդամություն ունեցող կանանց նկատմամբ խտրականության հաղթահարման։ Ես ղեկավարում եմ երիտասարդ կանանց այն միությունը, որի անդամները հաշմանդամություն ունեցող տարբեր խմբերի անձիկ են։ Ոչ միայն ղեկավարում եմ, այլև ակտիվ գործունեություն եմ ծավալում այս հարցում։ Մենք աջակցություն ենք ցուցաբերում բոլոր այն կանանց, ովքեր կանգնած են նմանատիպ խնդրի առջև։ Ունենք զանազան ծրագրեր, որոնք իրականացնում ենք ներկայումս։ Դա վերաբերում է էթնիկական և այլ բնագավառների։ Շատ եմ կարևորում այնպիսի կազմակերպությունների դերը, որոնք կանայք են ղեկավարում և իրենց լուման են ներդնում այս հիմնահարցի հետ կապված, որպիսի հաշմանդամություն ունեցող կանայք և աղջիկները կարողանան առաջիկայում խնդիրները վերջնական լուծման հասցնեն։ Դե ինչ, շնորհակալություն եկա, ուրախ եի ձեզ տեսնել Հայաստանում, և նաև ինձ մնում է հաջողություն մաղթել ձեր գործերին։ Ես իմ հերթին խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ձեր ծրագրին, կազմակերպիչներին այսքան ջերմ և գեղեցիկ մթնոլորտում ներկա գտնվելու համար, նաև այսպիսի հաճելի հյուրընկալի համար։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, Եկատերինեց Խվարիաշվիլի հետ էի զրուցում հաշմանդամություն ունեցող կանանց ազգային ցանցի երիտասարդ կանանց առաջնորդ։ Նշեմ, որ հաղորդումն իրականացվում է ԱԳԱԹ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող, ես կարող եմ կոտրել կարծրատիպեր իմ համայնքում ծրագրի շրջանակներում։ Լավ եղեք, կհանդիպենք։